Ապրել երկրի խաղաղությունը պահող զինվորի հաշվին նույնն է, թե ապրել երեխայի կամ տարեցի հաշվին։ Նման վարքը միշտ էլ մերժել է հայկական աշխարհընկալումը, լավագույնը, որ ժառանգել է հայի գենետիկ խառնվածքը, ամենաանպաշտպանին երեխային տալ լավագույնը, ծնողի առջև խոնարհվել նրա անմնացորդ նվիրման համար, իսկ մեր զինվորի համար, որի հավաքական կերպարը հայկական բանակն է, չխնայել ոչինչ։ Սա իդեալում, բայց շեղումները երբեմն անխուսափելի լինում են։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր անթույլատրելի է համարում պետության սուղ միջոցների և զինվորների հաշվին թույլ տրվող չարաշահումները ու խստորեն քննադատում այդպիսի մոտեցում ցուցաբերող անձանց, որոնք չարաշահումներով կայթակղվում են հատկապես գնումների գործընթացում։ Ես չեմ ասում, որ պաշտպանության նախարարությունում իրավիճակը ավելի վատ է, քան մնացած ոլորտներում, բայց դա ինձ չի բավարարում։ Մենք պաշտպանության նախարարությունում պետք է հասնենք այդ հարցերի կատարելության։ Եվ վատ է, հասկանում եք, երբ որ ես չեմ տեսնում պաշտպանության ներսում մի այդպիսի կատաղի պայքար գտնել այդպիսի մարդկանց։ Նախագահի վերահսկողական ծառայության ուսումնասիրությունը մրցույթների թափանցիկության և մրցակցային միջավայրի ապահովման ոլորտում արձանագրել է, որ մրցութային փաթեթներում բազմաթիվ են դեպքերը, երբ մրցույթներին մասնակցում են գրեթե նույն անձիկ։ Տարօրինակ համընկնում որոշ դեպքերում հայտնաբերվել են ունիվերսալ կազմակերպություններ, որոնք իրականացնում են և սննդամթերքի, և ավտոպահեստամասերի, և առելիքի ու տեխնիկական նյութերի մատակարարման ու նաև շինարարության աշխատանքներ։ Եվ վերջին երկու տարիներին այդ կազմակերպությունների կազմը գրեթե չի փոփոխվել։ Պաշտպանության նախարարը զինվաճուժերի գերագույն գլխավոր հրամանատար նախագահ Սերժ Սարգսյանին վստահեցնում է, որ առավել կխստացնեն հսկողությունը ներկայացված գործընթացի բոլոր փուլերի ուղղությամբ։ Պատկերացրու՞մ ես, դու գումարտակի հրամանատար լինես, մեկ էլ լսես, որ գլխավոր շտաբի պետի տեղակալը $200,000 պարտք է վերցրել մատակարարից։ Եվ ինչ կմտածես։ Չես մտածի, որ այդ 200,000-ի մի մասը գնացել է գլխավոր շտաբի պետի, մի մասը պաշտպանության նախարարի, մի մասն էլ նախագահին։ Բա ի՞նչ։ Բա այդ մարդը ի՞նչ պետք է մտածի։ Ինչ է նշանակում, մատակարարից պարտք են վերցնում մեզ գումարներ։ Նախագահի վերահսկողականի զեկույցը ներառում է նաև պաշտպանության նախարարության կարիքների համար ձեռք բերված ապրանքների և նույնանման ապրանքների շուկայական գների համեմատականը։ Աշխատանքային խումբը ուսումնասիրել է նախարարության 2012 թվականի կարիքների համար ձեռք բերված որոշ ապրանքների գնման պայմանագրերը և դրանց հիման վրա կնքված համաձայնագրերը։ Նախագահի հանձնարարությամբ պաշտպանության նախարարության կողմից ապրանքների ձեռքբերման շուկայական գների վերաբերյալ նախագահի վերահսկողական ծառայության 2011 թվականի ուսումնասիրությունների արդյունքում այժմ վիճակն անհամեմատ շտկվել է և մատակարարված ապրանքների արժեքը հիմնականում համապատասխանում է մեծածախ շուկայում նմանատիպ ապրանքների համար առաջարկվող արժեքին։ Այդուհանդերձ, եզրակացության համաձայն, որոշ ապրանքներ հնարավոր է ձեռք բերել ավելի ցածր գներով։ Ընդ որում, ռիսկային կարող են լինել ոչ միայն ապրանքների բարձր գները, այլև դրանց փաստացի քանակը և որակը։ Որակը մարտական պատրաստվածության և սպառազինության ամենակարևոր ու հիմնական հարցն էլ քննարկվում է նախագահ զինվաճուժերի գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանի, պաշտպանության նախարարի գլխավոր շտաբի պետի և նրանց տեղակալների հետ առանձին խորհրդակցությունից հետո։ Հրացին Սաֆարյան, Լրաբեր։